Բարի լույս սիրելի հարազատներ, ողջույն ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով լավ եւ առողջ եք։ Թակավոր մը գար, որ հավատարիմ եւ հավատացյալ ծարամ ուներ։ Եվ ամեն անգամ այս ծարան Աստուծո փառք ու դար ու գսեր, փառք ես Աստված, գրնար ավելի քեշը պատահեր։ Եվ ադուր համար իր ծարայագիցները իրեն շատ չէին սիրեր, որդև երբ որ անոնց փամը պատահեր, այս ծարան թրական հոգիով կմոդենար ու անոնց կսեր, վնաս չէ, փառք տվեք Աստուծո, որդև գրնար ավելի քեշը պատահեր։ Օրմը թակավորը, երբ այս ծարային հետ որսի գերտա, որսի ընթացքին սխալմամբ իր մատը կգտրվի, եւ արյունները գվազեն, թակավորին մատը ահավոր ծավի մեջ է, գտրված է, եւ այս ծարային երբ կգանչե, որբեսի մատը փաթե, ծարա մատը փաթածադեն գսե, փառք ես Աստված, թակավոր, շնորհակալություն հայտնի Աստուծո, որդև գրնար ավելի քեշը պատահեր։ Եվ այս թակավորը փարգանալով, որ ինչպես կրնալալ ավելի քեշը պատահեր, ավասիկ մատս կդրվեցավ, հետևաբար ամիջապես փանդը նետել գուտա այս խեղճ ծարային։ Բավական ժամանակ անցնի, արդեն թակավորին մատը բավական առողջացած է, բայց քարորդը կդրված է վերի մասը, երբ կթարմանվի, ծարան փանդի մեջն է, թակավորը առանցինը որսի գերտա։ Որսի ընթացքին հանգարց մարտագեր մարդիկ, անոնք որոնք մարդ կուտեն, գպրնեն այս թակավորը եւ գտանեն իրենց ցեղախումբի մոտ, եւ գսկսին խարույկ պատրաստել, գածան պատրաստել, որպեսի թակավորը մեջը տնեն, եփեն եւ ուտեն։ Եվ թակավորը ահավոր սոսկումի վախի մեջ է, աղոտքը բարձրացնի Աստուծո, երբ զինք պիտի արդեն գացայի մեջ նային ու եպեին ուտելու համար, հանգարց կտեսնեն, որ թակավորին մադին գեսը չգա, եւ այդ ցեղախումբին, մարտագեր ցեղախումբին օրենքն էր, որ աստվածները չէին ընդուներ գդրված մադով կամ ոև մեկ անդամը խեղված մարդու զոհը, ադոր համար ստիպված ազատ կարծագեն թակավորը։ Թակավորը ահով վախով գահասնի բալատ, եւ հանգարց միտք ու գուքա իր այդ ծարան, որ միշտ կսեր, փառք ես Աստված, գրնար ավելի քեշը պատահին, գգանչե ծարային եւ գպատմի իրեն եղած պատահածը, եւ գսե իրավունք ունիս, իսկապես որ գրնար ինձի քեշը պատահեր։ Եվ ծարան գսե, թակավոր, ադոր համար գսեմ քեզի, միշտ փառք տուր Աստուծո։ Եվ թակավորը սակայն գարցնե, բայց մեկ բան չեմ հասկացած այս բոլորի մեջ, ծարան գսե, հրամերես թակավոր, եթե իսկապես Աստված գբահբանե, ինչու ապա արդունեց Աստված, որ քեզի փանդ դեդեմ, եթե Աստված քու գողքիտե։ Եվ այս ծարան ծիծաղելով գսե, դեր թակավոր, եթե ինձի փանդ նետած չլայիր, ու միասին եթե մեզ սերպակալած լային այդ մարտագերները, քանի որ քու մատդ գդրված էր, քեզ ազատ արձակեցին, բայց որովհետև ես ամբողջական եմ, լման եմ, հետևաբար ինձի պիտու դեին, ադոր համար Աստված բահեցի սպանդին մեջ, որպեսի ես ալ պրգվիմ։ Սիրելի առազատներ, այս արագը ցույց կուտա, որ մեր կյանքին մեջ ինչ ալ մեզի պատահի, երբեք գրնակ չթարցնենք Աստուծո մե, երբեք չհուսահատինք, երբեք չդգարանանք, այլ միշտ մեր հայացները երգինք բարձրացնելով ասենք, փառք ես Աստված, գրնար ավելի վատը պատահեր մեզի։ Որովհետև Աստված գիտես սիրելիներ իր ծրագիրները, եւ թե յուրաքանչյուրիս համար ինչ ծրագիր որոշած է, Աստված գիտե ինչը փարիք է մեզի։ Երբեմն ամենքս ալ մեր կյանքին մեջը չարիքի մը գհանդիպինք, նեղության գհանդիպինք, բայց վերջը սկիզբը գդրտմինք, բայց վերջը գտեսնենք, որ անոր մեջ են փարիք մը գծնի, մեր փարիքին համար այդ բոլորը բադայեցան։
հետևաբար եկեք սիրելներ, եթե այսօր նեղությանց ու դժվարությանց մեջ եք, փառք տվեք Աստծո, գրնալալ, որ ավելի վատը բադահեր կամ բադահի մեզի, բայց երբ Աստծո կվստահինք, Աստված ինքը օրհնությամբ մեր կյանքեր կառաջնորդե, հետևաբար միշտ փառք տանք Աստծո, միշտ վստահինք իր առաջնորդության, որովհետև Աստծո վստահողը երբեք ամոթով չի մնար, ամեն բարի բարգև Աստուծմե է որ գուքա, հետևաբար գրտնինք իրեն սիրելներ ամբողջական ձևով, ինչպես որ երբ աթոռ մը գտեսնես, կսես որ այո գվստահին որ իմ ծանրությունս կշարգե, բայց նագավին ադիկա ամբողջական վստահություն չէ, ամբողջապես վստահելու համար պետք է քո ծանրությամբ ամբողջ հանգչիս այդ աթոռին վրա ու տեսնես թե ինչպես ան քեզ կկրկե, նույն ձևով չի պավեր միայն ասել ես կհավատամ Աստուծո, այլ նույնիսկ կյանքիդ նեղությանց, դժվարությանց մեջ պետք է հանգչիս իր ձեռքերում մեջը ամբողջությամբ, եւ այնադեմ պիտի հասկնաս թե ինչ կնշանակե ճշմարտապես ու ամբողջապես վստահել Աստուծո, Աստված իր սուրբ քրկի մեջ առնե մեզ բոլորս, իր սրդին վրա սեղմե մեզ եւ մեր կյանքերը իր օրհնությամբ եւ սիրով լեցնե, Աստված առատապես օրհնեց ես սիրելի քույրեր եղբայրներ, բարի օր ձեր բոլորին։